Այս իշխանությունները, դուք արդեն տեսնում եք, գիտեք, փորձում են վախի մթնոլորտ ձևավորել, մարդկանց մոտ առաջացնել մի վիճակ, որ իրենց դեմ իբր խաղ չկա։ Մայր Հայաստանի տեսակետը այն է, որ մենք ջերմոցային տնտեսությունների հետ կապված ամենանվազագույն, մինիմալ, շատ դեպքերում զրոյական չափ ենք պատկերացնում գումարների։ Լինելու ենք գյուղացու կողքը, չենք մտնելու գյուղացու գրպանը։ Մենք դուրս ենք եկել մեր գյուղացիների պահելու համար։ Այս իշխող քաղաքացիական պայմանագիրը դա ամոթի ու խայտառակության գագաթնակետն է։ Ինչ որ համայնքի մակարդակով է, մենք արդեն մեր առաջարկները ունենք։ Մայր Հայաստան! Նիկոլ Փաշինյանը անցել է բռնաճնշումների, միջազգային հարթակներում խոսում ես ժողովրդավարությունից, դու պետք է ամաչես նրանից, ինչը իրականացնում ես Հայաստանի Հանրապետությունում։ Մենք արձանագրել ենք նաև վարչական ռեսուրսի խայտառակ կիրառում։ Հայաստանում եթե մարդու իրավունքների հարցերով զբաղվողներ կան, իրենց ձայներն էլ չենք լսում։ Անպայման մասնակցեք ընտրություններին, որպեսզի փոխենք այս ամեն ինչը, ինչը որ մենք այսօր տեսնում ենք մեր աչքերով, որը որ մեզ բոլորիս համար անընդունելի է։ Մայր Հայաստան կուսակցություն։ Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հռիփսիմե Մկրտչյան։ Քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։